ce? Suntem să ascultați pe la Ghețarul Paragonici. Alo! Dar să-i răbuți la noastră, nu știu, nu știu, Poate Madame Elena, zi, Madame Elena, de Murati. Dăm în Halep, dăm în Burcamut. Burcamut, puteți să căcăim. Սիրելի մարզիկուիներ, մարզիկներ եւ հարգելի հյուրեր։ Խոսքս երկար պիտի չլա, այլ միայն բարեկալուստի խոսք մնե հավանաբար։ Այս երեկո բոլորված ենք Գոգանյան սրահի այս բարդեզի մեջ իրար ծանոթացման երեկույթի մը բնույթին ներկև։ Այս երեկոյան այս կազմակերպությունը Գվարդին հայկերանբեստը սիրած միության և Գոգանյան սրահի զույգ վարչություններուն։ Գոգանյան սրահը հայկերանբեստը սիրած միությունը արդակին ճակատներն են Բնավար ազատական գուսակցության որ Եգիպտոսի այս ասպնչական օրին վրա գծարայի ասկապահպանման գործի բոլորդ որ գոկակ միջին արևելքի մոտակա երկիրներեն և հայ բարեգործական ընդհանուր միության հովանավորած միություններու մարզիկներ և մարզիկուհիներն եք Պետք է հիշեմ, որ հայ բարեգործական ընդհանուր միությունը 1906-ին է, որ հիմնված է Եգիպտոսի մեջ և համենակամեն մարզական ալյումքը, որում կհայտնենք խորիչ շնորհակալություններ ստացած ընդլալով այս մեծ գազմագերպությունը, որ երկար տարիների ի վեր մեր այս քաղուտը դերևս տեսած չէ։ Մենք ձեզ ողջունենք այս հողին վրա, այս մեր ալյումքին մեջ, գմախտենք, որ այս ծառ հանդիպումը ըլլա իրարու հանդեպ սիրո հայտամուտքի և ազգային ստացումով բարձրացումի առիթմը։ Անշուշտ վերջերս այդ աղետը, որ բադայեցան մեր հայ ազգին, բոլորս դեպրեցան ու հետմեցան։ Եվ սակայն տեսնելով այս երևույթը, մենք բոլորս կոտեղում տվինք և գսենք, եթե մեր այս մոսրացած ծալուտը, որ նա այսպիսի ծրնակ մկլու խանել, մեր հայրենի կրսանական Հայաստանը ինտոր չի կարողանար Ինչպես չենք պիտի բարձրացնենք գնացը ձեզ և մեր հայրենիքին սովետական Հայաստանին։ Ուրեմն, բարի եկացեք, գմախտեմ, որ շատ գեղեցիկ երևում անցնեք։ Գիտեմ թե բոլորդ անհամբեր կսպասեք
Anatii e ca mana pa ierocnați gozde cu del borze valgeanac. Uremen, hăgeobomii de rici de lu amar, bidi cântrem vor garca cam segan segan la mecners arnelu țer cu delică e calu turs. Uremen, bidi tui la drept în zi, vor ies țevov mă gănorinem te urtegem bidi scăsi. Uremen, bidi scăsi, Բարդեզի ծախ տողմ են։ Եվ այս երկու սեղանները գխնդրեմ, որ ելեմ, երտան ներս շուդով արնեմ իրենց ու դելիկը ետքան, որբեսի մույս սեղաններուն արիտը դան շարունակելու։ Շորակալություն։ Ուրեմն, որբեսի ամեն անգամ și gărgnem vor se ranneri el plen, ai spus hertop cântrem, e ai tiergu se ranneru anțercan, nu-i scomi se ranneren, iergu erec se ran, și arunagem nesiertat.